Եվ այժմ կիրակնավելուցականի մեր հերթական հյուրն է, բացառիկ հյուրն է, Արամ Վարդևանյանը, Ռոբերտ Քոչեյանի պաշտպանն է, փաստաբանական թիմի անդամը։ Պարոն Վարդևանյան, հիմա մենք այս երկար սպասված կարծիքը ի վերջո հրապարակվեց և Մարտիրոսյանի Եվրոպական դատարանը իր կարծիքում մասնավորապես նշում է, որ ինքը չի տեսնում Մարտիրոսյանի կոնվենցիայի հետ որևէ հակասություն, ուրեմն Ռոբերտ Քոչեյանի ներկայացված մեղադրանքների և այդ կոնվենցիայի 7-րդ հոդվածի միջև։ Հիմա ինձ թվում է դա կարևոր կետերից մեկն է, այդպես չէ, ինչ կարող եք ասել։ Պարոն Թամրազյան, նախ բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Անկեղծ ասած, մեկնաբանումը, քանի որ իսկապես քրթին փաստաթուղթ այն ինչը հրապարակվել է, այդքան էլ ճիշտ չէ։ Տեսեք, Եվրոպական դատարանը արձանագրել է առաջին և երկրորդ հարցերի վերաբերյալ, որ դրանք ըստ էության որոշակի լայն հարցադրումներ են, սահմանադրական դատարանի կոմից ձևակերպված, և դրա վերաբերյալ ինքը առանձին անդրադառնալ չի ցանկանում, քանի որ այն շատ ընդհանուր բնույթի է լինելու, իսկ այս գործիքը ուղղված է կոնկրետ լուծումներ տալու համար։ Եվրոպական դատարանը չէր կարող արձանագրել խախտում կա թե չկա եւ նման բառակապակցություն ըստ էության չկա էլ խորհրդատվական կարծիքում։ Ըստ էության որոշ ակնկալիքներ կարող էին լինել, որ ենթադրենք Եվրոպական դատարանը արձանագրեր, որ 301-րդ հոդվածը, օրինակ, կոնվենցիայի տեսանկյունից ոչ մի խնդիր չի առաջացնում, բայց նման միտք չկա։ Կա հակառակը, կա բանաձև, որով պետք է որոշել հենց որոշակիության և հետադարձ ուժի հետ կապված հարցերը։ Նույնիսկ մեկ հետարքիր հանգամանք նշեմ, Եվրոպական դատարանը իր երրորդ հարցի վերաբերյալ պատասխանի մեջ, որը վերաբերում էր այդպես կոչված բլանկետային նորմերի կանոններին, ես չեմ ցանկանա այդ տերմիններով ծանրաբեռնել ձեզ, բայց ամեն դեպքում երկու տեղ է նշել։ Եթե կարելի է այդ տերմինը բացահայտենք, հա, մի քիչ, դա բլանկետայինը նշանակում է, նշանակում է ըստ էության, ինչ է դա նշանակում, որ ընդհանուր այդպես վերացական բլանկետային ինչ է դա նշանակում, կարող եք բացատրել։ Օրինակ, այստեղ ասում եմ blanket reference, դա ընդհանուր հեղում։ Կարելի այդպես ասել։ Տեսեք, բլանկետային նորմերը դրանք բոլոր այն նորմերն են, որոնք հենց հիմնական փաստաթղթում, այս դեպքում քրեական օրենսգրքում իրենց լուծումը չեն ստանում։ Այսինքն քրեական օրենսգիրքը տալիս է որոշակի կարգավորում, բայց դրա պատասխանները ստանալու համար պետք է գնալ մեկ այլ հղման, մեկ այլ բլանկետի։ Այսինքն ստացվում է այս պարագայում գնալ դեպի սահմանադրություն։ Քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի առանձնահատկությունը նա է, որ իր հղման աղբյուրը հենց սահմանադրական հոդվածներն են, սահմանադրության միջին։ Եվրոպական դատարանին, երբ մենք գրավոր դիրքորոշում էինք ներկայացրել, հենց այս խորհրդատվական կարծիքի վարույթի հետ կապված, իդեպ կարծիքի մեջ նաև նշված է, որ Ռոբերտ Քոչեյանի կոմից ներկայացվել էր դիրքորոշում, մենք նշել էինք հետևյալ կերպ, որ մենք ինքնին խնդիր չենք տեսնում, որ առհասարակ նման բլանկետային նորմեր լինեն, որտեղ պարզ է, քրեական օրենսգիրքը չի կարող բոլոր հարցերի պատասխանը տալ։ Իդեպ ավելի կենցաղային օրինակ բերեմ, ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները, գիտեք, որոնք եթե առաջացնում են մահ կամ առողջությանը ծանր վնաս, դրանք ևս հանցագործություն հանդիսանում են, բայց քրեական օրենսգիրքը չի ասում, թե որոնք են ճանապարհային երթևեկության կանոնները, սա կրկին բլանկետային նորմ է դեպի ճանապարհային երթևեկության կանոնները, այս դեպքում դեպի սահմանադրություն են գնում։ Եվ ինչներ հետարքիր, մենք նշել էինք, որ սահմանադրական նորմին ինքնին հղում տալը խնդիր չէ, ինքնին դրա բլանկետային նորմ լինելը խնդիր չէ, խնդիրը նրանում է, որ այն որոշակի չէ, այսինքն 301-րդ հոդվածը հնարավոր չէ ընկալել, թե ի վերջո որտեղ է սկսվում և որտեղ է ավարտվում։ Եվ Եվրոպական դատարանը երկու անգամ ընդգծել է, որ բլանկետային նորմը, այսինքն տվյալ դեպքում 301-ի և սահմանադրության կապը կարող է լինել կոնվենցիային համապատասխանող միայն այն դեպքում, եթե այն լինի բավարար հստակ, կանխատեսելի և մատչելի անձի համար։ Հիմա տեսեք, Ռոբերտ Քոչեյանի դեպքում մեղսագրվում է 2008 թվականի փետրվար մարտ ամիսների արարք։ 2008 թվին գործ ունեինք մեկ այլ քրեական օրենսգրքի դրույթի հետ, 300-րդ հոդվածի։ 2009 թվականին մուտք եղավ 300-1-րդ հոդվածի իրավական համակարգ։ 2015 թվականին տեղի ունեցան սահմանադրական փոփոխություններ, և 300-1-ը այդպես էլ չի համապատասխանեցվել նոր սահմանադրությանը։
այս իրավիճակում խոսել որոշակյության եւ կանխատեսելիության եվրոպական դատարանի երկու անգամ ընդգծված պահանջից ուղղակի հնարավոր չէ։ Հենց սա է, որ ակնհայտ ցույց է տալիս որոշակյության եւ quality of law կոչվածից, այսինքն օրենքի որակին ներկայացվող պահանջներից։ Հետևաբար սա, կարծում եմ, իսկապես շատ օգտակար է եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքը այդ առումով, եւ ստացվում է հենց մեր դիրքորոշումը, որը մենք գրավոր ներկայացրել էինք, դրան ստացել ենք հստակ արձագանք։ Հետարկիր բաներ նշեմ, պարոն Թամրազյան, խորհրդատվական կարծիքում հավատացեք, ոչինչ պատահական չի լինում։ Հստակ նշվել է սահմանադրության 2005 թվականի հոդվածները 1-ից մինչև 6-ը եւ 2015 թվականի հոդվածները։ Իսկ դուք գիտեք, 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ հոդվածները 2015 թվականի սահմանադրական բարեփոխումներով էապես փոխվել են։ Նույնիսկ նորմեր կան, որոնք այն ժամանակ, օրինակ 5-րդ, 4-րդ հոդվածները ընտրական իրավունքի հետ կապված կարգավորումներ են տալի, այժմ դրանք 10-9-րդ հոդվածներն են։ Հիմա ստացվում է դրանք առհասարակ կապ չունեն սահմանադրական կարգի տապալման հետ։ Ես կարծում եմ, որ պետք է կապ ունենային, բայց դրա համար պետք է օրենքը հարմոնիզացվեր սահմանադրության այդ կանխատեսելիության պահանջը ապահովելու համար, ինչը չի արվել։ Եվ տեսեք, մենք սրա մասին խոսում էինք կարծես 2 տարի, եւ նորից եմ ուզում ընդգծել, նաեւ սրա մասին մեր գրավոր դիրքորոշման մեջ նշել էին, եւ փաստացի եվրոպական դատարանից ստացանք դրա արտացոլումը։ Պարոն Վարդավանյան, դուք ամեն ինչ շատ հստակ, այդպես լավ հարց ասում եք, բայց ձեր ընդդիմադիր հակառակ կողմը, հիմա օրինակ դատախազությունը ճիշտ հակառակ կարծիքին է։ Օրինակ ասում են, ես իրենց հետ զրուցելու հնարավորություն չեմ ունեցել, բայց իրենք հրապարակել են մի այսպիսի պարզաբանում մարդու, ուրեմն մամուլի համար, նայեցեք։ Եվ ասում է այստեղ, որ ինչ վերաբերում է բարձրացված 3-րդ հարցին, ապա ՄԵԴ-ը գտել է, որ այնպիսի իրավադրույթը, որն օգտագործում է ընդհանուր հեղում կամ օրենսդրություն հեղում տեխնիկական գործողությունները կամ զանցանքները քրեականացնելու համար, ինքնին հոդված 7-ի հետ անհամատեղի, անհամադրելի չէ։ Դրույթը, որին հեղում է կատարում համատեղ ընթերցման, պետք է հնարավորություն տան անհատներին, եթե անհրաժեշտ է, իրավական խորհրդատվության օգնությամբ կանխատեսել, թե ինչ վարքագիծը կբերի քրեական պատասխանատվության։ Իթիվս այլի որոշակյության եւ կանխատեսելիության ապահովման ամենաարդյունավետ միջոցն այն է, որ հղումը լինի բացահայտ եւ հղում կատարող դրույթում սահմանված լինեն հանցակազմի տարերը։ Այլ կերպ ասած, ասում է այս դատախազի պարզաբանման մեջ, Մեծ պալատը որևէ խնդիր եւ առավելևս կոնվենցիային հակասող չի համարում քրեական նորմով որպես բլանկետ ընդհանուր հղում սահմանադրական նորմերի նախատեսումը, դարձյալ հղում կատարելով իրավական որոշակիության եւ կանխատեսելիության ընդհանուր կանոնին։ Հիմա դուք իրավաբաններ իրար հետ լավ կվիճեք, բայց հիմա կոնկրետ, եթե կարելի է, այդպես ավելի պարզ լեզվով խնդրեմ պատասխանել այդ։ Պարոն Թամրազյան, այս իրավիճակին մենք առաջին անգամ չէ, որ ականատես լինում ենք։ Դատախազությունը կարծես թե արդեն ավանդույթ է դարձրել, ցանկացած փաստաթուղթ, որը հրապարակվում է, սկսած սահմանադրական դատարանի որոշումից 2019 թվականի սեպտեմբերի, վերցնել որոշակի այսպես արճակատված կամ կտրված կտորներ, դրա վրա կառուցել արգումենտ առանց հաշվի առնելու մնացյալը, իսկ մնացյալը հենց, որը իրենց դուր է կանչել, մշտապես անտեսվում է։ Տեսեք, այդ հատվածը կանխատեսելիության եւ կարծես թե explicit բառը թարգմանվել է զուտ բացահայտ։ Explicit-ը մենակ չի նշանակում բացահայտ, դա նաեւ նշանակում է շատ կոնկրետ ու հստակ, քանի որ կոնտեքստը դրա մասին է։ Եթե դատախազության մեր գործընկերները կարող են գտնել խորհրդատվական կարծիքում մեկ նախադասություն, որ 300.1 հոդվածը քրեական օրենսգրքի համապատասխանում է այդ կանխատեսելիության չափազանց բարձր հստակության պահանջին, քավլիցի, բայց իրականությունը լրիվ այլ է։ Իրականությունը այն է, որ նման ձևակերպում չկա, եւ կա ձևակերպումը, որը երկու անգամ կրկնվել է այդ կարծիքի մեջ, որ բլանկետային նորմը այս դեպքում 300.1-ը պետք է այդպիսի բարձր ստանդարտի համապատասխանի։ Ինչ եք կարծում, եթե դա համապատասխանեց, գներեք, ընդհատում եմ, ես էլ ասեք, այդ տվյալ պարագայում հիմա դատախազություն ասում եմ, խոսքը վերաբերում է քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով սահմանված այն հատվածին, որտեղ հղում է կատարվում սահմանադրության դրույթներին։ ՄԵԴ մեծ պալատի նշված դիրքորոշմամբ ըստ դատախազության
արտահայտված քրեական իրավունքի այս հանրաճանաչ սկզբունքը ինքնին ընկած է Քոչայանին առաջադրված մեղադրանքի հիմքում։ Ես մեծ ցավ եմ ապրում, որ մեր դատախազությունը փորձում է նման տեսակ իրավական մանիպուլյացիայի դիմել, որովհետև հենց ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ հանրաճանաչ իրավական որոշակյության սկզբունքը աղերս չունի Ռոբերտ Քոչյանին առաջադրված մեղադրանքի հետ, որ նույնիսկ մինչ օրս հնարավոր չի լինում հասկանալ, թե Ռոբերտ Քոչյանին առասարակ ինչի մեջ են մեղադրում և ինչի չեն կարողանում դա ասել, որտեղ այդ Եվրոպական դատարանի արձանագրած եւ մեր կողմից նախկինում այդքան ասված որոշակյությունը ու կանխատեսելիությունը չկա։ Տեսեք, երբ մենք խոսում ենք 301-րդ հոդվածի մասին, մենք այնտեղ հենց տեսնում ենք ամենամեծ խնդիրը որոշակյության մեջ, որտեղ չենք կարողանում հասկանալ սկիզբը եւ ավարտը արարքի։ Եվ Եվրոպական դատարանը նաև դա է ասել, իդե, որ ափսոս, որ մեր դատախազության գործընկերները միգուցե փաստաթղթին հապճեպ են փորձել ծանոթանալ կամ թարգմանության հետ կապած խնդիր է եղել, որտեվ կարծես իրենք հենց մեզ դրանում էին մեղադրում, որ դեռ թարգմանություն չարված արդեն մեկնաբանում են, որ դուք մանիպուլյացիա եք անում, պարոն Վարդևանյան։ Ես անգլերենի իմ գիտելիքների մասով կարծում եմ չեմ ցանկանում գլուխ գովալ կամ նման բան ասել, բայց ինքս ամերիկյան համալսարանում դասավանդել եմ անգլերեն և անգլերենի իմացությունս թե եվրոպական դատանի նախադեպերին ծանոթ լինելու եւ այլ անգամանքներում առավել կամ բավարար է։ Եվ տեսեք ինչ է արձանագրում եվրոպական դատարանը։ Եթե եվրոպական դատարանը տեսներ, որ 301-րդ հոդվածը ըստ դատախազության ընկալմամբ համապատասխանում է որոշակյության սկզբունքին, հավատացեք, այդպես էլ կգրեր իր խորհրդատվական կարծիքի մեջ։ Ոչ ոք չէր սահմանափակել եվրոպական դատարանին օրինակ նման դիրքորոշում հայտնելու, որտեղ ինքը վերլուծել է 300.1-րդ հոդվածը։ Ինքը նկատել է, որ սահմանադրությունը փոխվել է 2015 թվականին։ Եվրոպական դատարանը նաև նկատել է, որ նախկինում խոսքը գնում էր իշխանության յուրացման նպատակով սահմանադրական կարգը տապալելու, իսկ այժմ դրա մասին խոսք չի գնում։ Հետևաբար այն, որ Եվրոպական դատարանը երկու անգամ ընդգծում է, որ կանոնը բլանկետային նորմը որոշակյության սկզբունքին համապատասխանելու համար հանդիսանում է դրա շատ հստակ լինելը եւ դրա արարքի շրջանակի կոնկրետացումը, որը երկուսն էլ այս դեպքում չկան։ Եվ ես գտնում եմ, որ բնավ պատահական չէ, որ նման կարևոր դիրքորոշումը մի քանի անգամ է նշում Եվրոպական դատարանը, թե ի դեպ կարծիքի եզրափակիչ մասում երրորդ կետի երկրորդ պարբերություն, ավելի կոնկրետ ասեմ, թե նաև 72-րդ պարբերությունում հենց խորհրդատվական կարծիքի։ Մի բանը, եթե երկու անգամ է ընդգծվում, կարծում եմ, որտեղ ուրեմն այդտեղ մի ինչ-որ հարց կա, չէ՞, իսկ հարցն էլ հենց այն է, ինչը որ մենք գրել ենք։ Իդեպ մենք բավականին ծավալուն գրավոր դիրքորոշում ենք ներկայացրել եւ կարծում եմ նաեւ իսկապես մասնագիտական առումով իրավաբանական համայնքի պետք է որ շատ հաճելի լինի ընդհանուր մեր համայնքին, որ ստացվում է Հայաստանի Հանրապետությունում փաստաբանական գործունեություն իրականացնողները, այս դեպքում մեր փաստաբանական թիմը նաև ներկայացրել էր այնպիսի նախադեպեր Եվրոպական դատարանի, օրինակ Del Rio Prada-ն ընդդեմ Իսպանիայի, որը հենց այս կարծիքի մեջ ամենամեծ վերլուծված նախադեպն է Եվրոպական դատարանի մեծ պալատի կողմից։ Այսինքն նույնիսկ այդ հարցում մեր ուղղությունը, որը մենք ֆիքսել էինք, համընկել է Եվրոպական դատարանի մեծ պալատի հետ։ Սա իսկապես շատ կարևոր է եւ իրավունքի պաշտպանության տեսանկյունից, զարգացման տեսանկյունից բավականաչափ լուրջ ձեռք բերում է։ Պարոն Վարդևանյան, ես անգլերեն ինքս եմ ընթերցել եմ այս իհարկե ես իրավաբան չեմ կարող ձեզ հետ մրցել այս հարցում։ Կարդացել եմ, բայց այնտեղ իսկապես ես չեմ նկատել մի բան, որտեղ այդ դատարանը, ուրեմն, ինչպես վերին պալատը, հա, Grand Chamber-ը, չէ՞, այդ ինչպես են ասում դա, այդ 17 դատավորներ մեծ պալատը, հա։ Իրեք այդ իրենց կարծիքով ըստ էության որևէ այդպես կարելի ասել դիտողություն չեն անում։ Իրենք կարծեք թե փիլիսոփայում են, վերլուծում են ավելի շատ, քան թե ասենք ինչ-որ ասում են, այսպես պիտի անեք, այնպես պիտի անեք, եւ փաստորեն ես այստեղ մի հետաքրքիր դիտողություն անեմ այս կարծիքը, որ ընթերցում ես, իրենք միշտ ասում են, որ մեր, ասենք, Եվրախորհրդի անդամ երկրների ազգային օրենսդրություններ անընդհատ հիշատակում են դա, անընդհատ վկայակոչում են, ասենք, մեր Եվրախորհրդի անդամ երկրների օրենսդրությունը, այդ դատական
նախադեպերը, այդպիսի բաներ, այսինքն իրենք առաջնությունը տալիս են հենց ազգային օրենսդրությանը։ Եվ նույնիսկ այս դեպքում ասում են, ամեն կոնկրետ դեպք պետք է որոշի ազգային օրենսդրության հիման վրա ազգային դատարանը։ Համաձայն չեք դրա հետ, որ իրենք այդպիսի բան են ասում։ Իրենց ամբողջ այդ կարծիքի մեջ նախ ինստում է դա ընդհանրապես, որովե միջազգային ASEAN-ի դվարկագիստներ, իրենք միշտ առաջնություն տալիս են ազգային պետություններին անգամ երկրին։ Եվրոպական դատարանը ի վերջո երբեք չի կարող լինել Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների համար 4-րդ ASEAN։ Այո։ Այն հանդիսանում է իրավունքի պաշտպանության հավելյալ գործիք։ Խորհրդատվական կարծիքը որպես նոր ինստիտուտ, իդեպ սա Հայաստանի Հանրապետության դիմումը սահմանադրական դատարանի, ամբողջ Եվրոպայի խորհրդի անդամ երկրների շրջանակներում երկրորդ նման դիմումն էր, որը վերաբերում էր այս գործիքի իրացմանը։ Երկրորդը, առաջինը Ֆրանսիան էր, երկրորդը եղավ Հայաստանի Հանրապետությունը։ Դրա նպատակն է տալ ուղենիշեր, տալ ստանդարտներ, որ ներպետական ASEAN-ում, այս պարագայում հենց սահմանադրական դատարանը դրանք իրացնի, դրանք իրագործի, կարելի է ասել որպես օգտակար խորհուրդներ եւ ուղենիշներ է դրամատրում։ Ես օրինակ նկատեցի, որ բազմաթիվ քաղաքական գործիչներ, առաջինը կարծես թե կարծիքի վերաբերյալ հայտարարությամբ ես էի հանդես եկել Facebook-ի միջոցով, այս քաղաքական գործիչներ սկսեցին մեկնաբանել եւ ասել, տեսեք, եվրոպական դատարանը չի ճանաչել 7-րդ հոդվացի խախտում կամ 11-րդ հոդվացի խախտում։ Հարգելիներս, եվրոպական դատարանը խորհրդատվական կարգի չի ճանաչում։ Ոչ ճանաչում է, ոչ էլ չի ճանաչում, այդպես։ Չէ ճանաչել։ Իդեպ սահմանադրական դատարանը նույնիսկ նման հարց չեր տվել, արդյոք սա խախտում է, թե խախտում չէ։ Է բնականաբար եվրոպական դատարանը չեր գրելու խախտում, կա թե այդ արխիվ բան ասացիք, պարոն Վարդևանյան։ Հիմա փաստորեն ինչ է ստացվում։ Դատավոր Դավիթ Գրիգորյանը չի կարողանում ինքը կողմնորոշվել, ինչ պետք է անի, դիմում է սահմանադրական դատարան, եթե ամեն ինչ դնենք մի կողմ, քաղաքական բոլոր այդ ենթատեքստը, չի կողմնորոշում եւ տալիս է սահմանադրական դատարան, որպեսզի սահմանադրական դատարանը պարզաբանի, արդյոք 301 հոդվածը համապատասխանում է մեր սահմանադրությանը, թե ոչ։ Մեր սահմանադրությունը, սահմանադրական դատարանը նույնպես չի կողմնորոշում եւ դիմում է, ուրեմն, ոչ միայն մարդու իրավունքների եվրոպական դատարանին, այլ նաեւ Վենետիկի հանձնաժողովին։ Սա մի քիչ տարօրինակ չեք համարում դուք, պարոն Վարդևանյան։ Ինչպես է, որ մեր դատական երկու հատվածից, երբ մեր սահմանադրական դատարանը դիմում է, ձեր ձայնը կտրվեց, ես չլսեցի, եթե նարունակ կկրկնեք այդ հատվածը։ Իսկ սահմանադրական դատարանը իր կողմից, ուրեմն, չի կարողանում ինքը կողմնորոշվել, ինչպես է սահմանադրության համապատասխանում է, թե ոչ, եւ դիմում է իր հերթին, ուրեմն, Վենետիկի հանձնաժողովին նաեւ ու նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանին։ Սա դուք տարօրինակ չեք համարում, որ մեր առաջին ASEAN-ի դատարանը չի կարող, դատավորը չի կարողանում հասկանալ գործը, չի իմանում դա մեր օրենքին համապատասխանում է, թե չէ, դիմում է սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը իր հերթին չի հասկանում, դիմում է Վենետիկի հանձնաժողովին, տարօրինակ չեք համարում, այ իբրև իրավաբան, փաստաբան, միթե սա հարիր է անկախ ինքնիշխան պետությանը, միթե մենք օրենսդրություն չունենք, միթե մինչև հիմա չենք իմանում այս օրենքը ճիշտ է, սահմանադրական է, սահմանադրական չէ, միթե սահմանադրական դատարանը ինքը չի կարող որոշել, ինչու է դիմում օրինակ Վենետիկի հանձնաժողով, ինչու է դիմում մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այս տպավորությունը ստացվում, պարոն Վարդևանյան, որ նրանք կարծեք թե ինչ որ կամ փորձում են երրորդ կողմին ներգրավել այս ինձ համար հասկանալի է հարցը։ Հա, խնդրեմ, պարոն Թամրյան, տեսեք, նույն հաջողությամբ ինչ է Ֆրանսիայի Հանրապետության Վճռաբեկ դատարանը արդյոք բավարար գիտելիքներ չուներ իրենց ներպետական օրենսդրության վերաբերյալ, որ ստիպված դիմել էր Եվրոպական դատարանի մեծ պալատին խորհրդատվական կարծիք ստանալու համար։ Դա էլ տեղի էր ունեցել 2 տարի առաջ։ Որը հաճով էր եղել, բայց ինչ արծո։ 2 տարի առաջ Ֆրանսիայի Հանրապետության Վճռաբեկ դատարանը սուրոգատ մայրերի հետ կապված հարցով դիմել էր կրկին մարդու իրավունքների եվրոպական դատարանի մեջ։ Սուրոգատ մայրը համեմատում եք 301 հոդվածի հետ, դա գրեթե ամենահիմնական բանի հոդվածներից մեկն է, ասենք սահմանադրական կարգի տապալում, դա քաղաքական
եւ իրավական դաշտի կարեւորագույն բաներից մեկն է, այսինքն սուրոգատ մայրերը դրանք խնդիրներից մեկը նաեւ այն է, որ չէ, հայերեն տատմեր չեն ասում, բնույթի ոչ մի հոդված պետք է չլինի, եւ ես ձեզ հետ համաձայն եմ, որ 300.1-ը քաղաքական էլեմենտ ունի իր մեջ առհասարակ իր իրավական ճակերտներում ձևակերպման մեջ, բայց եկեք հստակ պատասխանը տամ, այն որ նշված հոդված ունի իր տարբեր բաղադրիչները, որովհետև թե գտնվում է որոշակիության տիրույթում, թե հետադարձ ուժի, եւ սա իսկապես որոշակի խրթին իրավիճակ է ստեղծում, դա փաստ է։ Իդեպ Եվրոպական դատարանի մեծ պալատը խորհրդատվական կարծիքում ուղղակի նշել է նաեւ, որ այդ հարցերը բլանկետային նորմա սահմանադրության հետ կապի մեջ, հետադարձ ուժի հետ կապված հարցը նման տեսակ արարքի մեծ հետարկրություն է իրենից ներկայացնում դատարանի համար, Եվրոպական դատարանի։ Այսինքն իրականում հարցերը այդ տեսանկյունից նույնիսկ Եվրոպայի խորհրդի իմաստով արդիական եւ ակտուալ են։ Հակառակ դեպքում իդեպ ոչ մի կարծիք էլ չէր տրամադրվելու։ Ես ինքս այսպես եմ մեկնաբանում, պարոն Թամրազյան, եթե հիմա օրինակ չլիներ այս կարծիքը, որտեղ ես միայն երկու կետ հիմա այս պայն առանձնացնեմ, այն ինչը խոսեցինք որոշակիության մասով, որ պետք է շատ բարձր ստանդարտի համապատասխանի, պետք է էքսպլիցիտ լինի իր կարգավորման մեջ, եւ պետք է շրջանակը շատ հստակ լինի անձի համար, եւ երկրորդ կետը հետադարձ ուժի բացահայտման համար Եվրոպական դատարանի մեծ պալատը արձանագրել է, որ պարտադիր է ուշադրություն դարձնել պետության ներպետական դատական պրակտիկային։ Հիմա եթե օրինակ այս ձևակերպումները չլինեին եւ մենք տեսնենք, որ օրինակ Սահմանադրական դատարանը կամ Դավիթ Գրիգորյանը անդրադարձ է կատարում 7-ի գործին կամ որոշակյության սկզբունքին, չեք կարծում, որ կլինեին ընդդիմախոսներ, որոնք կասեին, իսկ կներեք, ինչի եք դուք անդրադառնում 7-ի գործին։ Մենք Դանիբեկյան Աննայի մոտ, երբ ներկայացրել էինք համապատասխան միջնորդությունը, դատախազները պնդում էին, որ ինչի են քննարկում 7-ի գործը։ Ինչի ենք դա քննարկում։ Մենք չգիտենք այդ դատախազները ինչի որոշեցին, որ հետադարձ ուժով պետք է հրաժարվեն մեղադրանքից։ Հիմա դատախազների այդ հարցի պատասխանը տվել է Եվրոպական դատարանի մեծ պալատը, ասելով, որ պարտադիր պետք է դիտարկվի ներպետական դատական պրակտիկան որոշելու համար հետադարձ ուժը։ Կամ եթե որոշակյության հետ կապված հարցին են դրա դրա։ Ինքը ինքը հնչեր այն միտքը, բայց ինչի եք պատկերացնում, որ 300.1-ը պետք է շատ բարձր որոշակյության ստանդարտ ունենա։ Այդ դեպքում ինչի պետք է բարձր լինի։ Այդ դրա համար էլ արդեն կա խորհրդատվական կարծիք, ինձ համար իմ մասնագիտական գործունեության համար չափազանց կարևոր էր այս երկու արձանագրումները, որ վերջ այլևս այս հարցի վերաբերյալ այլ ընտրանք չկա։ Այո, 7-ի գործը եւ նաեւ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ նույն հատկանիշներով հետադարձ ուժի կիրառման քրեական էտապնդման դադարեցումը պետք է կիրառվի նաեւ այս դեպքում, եւ որոշակյության պահանջը կրկին պետք է վերլուծվի։ Բայց պարոն Վարդևանյան, շատ լավ խոսում եք դուք, իրավաբանեք, ինձ կարող եք ձեր գիտելիքներով, այսպես ասած, հակադարձել անվերջ, բայց ես հիմա իբրև հասարակ մարդ, որը ունկնդիր, այսպեսի հարց է, այստեղ գրված է, որ Article 7 required an assessment in concreto, հա, այսպես է, իտալերեն համ, on the basis of the specific circumstances of the case, the domestic courts had to compare the legal effects of the application of either of the two articles, examining the accused alleged actions or omissions and other specific circumstances. Այսինքն դուք ասում եք, որ իրանք պետք է այդ 7-ի բանը գործը նայեն, բայց այդպես չի ասում, ասում եք կոնկրետ մեղադրյալի հանցանքի կամ չգիտեմ ինչի մեջ որ մեղադրում է հանգամանքները, շատ կոնկրետ հանգամանքները, եւ տեղական դատարանը, ազգային դատարանը, ելնելով այս հատուկ հանգամանքներից, պետք է որոշում կայացնի։ Ինքը չի ասում, նման բան չկա, որ նախադեպ պետք է նայի, թե ասենք, թե այդպեսի նախադեպ կա, թե չէ, եւ այդ նախադեպից օգտվի, նախ մեր իրավունքը նախադեպային չի, որքան գիտեմ, այդպես չէ, պարոն Վարդևանյան։ Մենք դա օգտագործում ենք իրավաբանական պրակտիկայում, լավ է, որ ունենք նման բան եւ կարող ենք օգտվել դրանից։ Բայց տվյալ դեպքում այստեղ այս խոսքը այս խորհրդատվական կարծիքի մասին է, իրենք նման բան չեն ասում, ասում են, օրինակ domestic courts,
thus had to have regard to the specific circumstances of a case. Նույնիսկ ես հիմա դուք որ ասում եք այդ 300.1-ը եւ 300-ը, չէ, եթե համատում ենք, պետք է այնպես լինի, որ ավելի թեթև պատժաչափը կամ ավելի թեթև հանցանքը ուրեմն մեղադրյալին տրվի, այլ ոչ թե ավելի հստացնող։ Բայց այստեղ ինքը, այստեղ մերոնք էլ հակադարձում են, նկատի ունեմ մերոնք Հայաստանի դատախազությունն էլ հակադարձում, ասում է, որ ոչ թե հակադարձում, ասում է, որ տարբերություն չկա խստության առումով 300-ի եւ 300.1-ի։ Ո՞ւմ արեցիք հենց կարծիքի բովանդակությունից, այսինքն ուղղակի մեջբերում արեցիք։ Ես էլ եկեք 86-րդ պարբերությունից ամեն մի պարագրաֆ խորհրդատվական կարծիքի ու առհասարակ եվրոպական դատանի որոշումները այդպիսին են։ Իրանք թիվ ունեն։ Ես ձեզ հենց այդ ուղենիշային թիվը ասեմ, 86-րդ պարագրաֆում հստակ նշված է հետեւյալը. The court has regard to the domestic court's case law, if any exists, eludicating the notions used in the law enforced at that time. Ճիշտ եք ասում, բայց այս խոսքը օրենքի մասին է, ոչ թե domestic court's case law. Սա իդեպ նրա մասին է, որ պետք է։ Բայց դուք կներեք, պարոն Վարդավանյան, կներեք, եւ դուք ինձ ուզում եք բան անել։ Դասում է law, domestic law, չի ասում domestic case կամ domestic… Չերեք, նորից կրկնեմ, domestic courts case law, case law-ն իրավակիրար պրակտիկան է, պարոն Թամրազյան, ես հիմա անկեղ չեմ ուզում ձեզ տենց տարակեր իրավաբանի տպավորություն թողեմ եւ սկսեմ ամեն մի այս բառերի մեկնաբանումը, հասկացեք, կարող եմ ձեզ ասել հետեւյալը, դուք կարող եք առաջնորդվել վստահության կանխաբարկածով, քանի որ ես ինքս իրականացնելով մասնագիտական գործունեություն, նաև սահմանափակված եմ իմ այն սկզբունքներով, որոնք ունեմ։ Ես չեմ կարող մի ձևակերպում կարդալ, որին ինքս չհավատամ կամ որը չլինի։ Կամ նման կեսլոյ, չէ՞, պարոն Վարդավանյան, կեսլոյ, եթե այդ այդ դատական վճիրը կայացրել, այսպեսի Միացյալ Նահանգներ, որ նախադեպային, ասենք անգլոսաքսոնական չէ, ասենք իրավական համակարգերում, դա կարևոր է, դատական նախադեպը համարվում է, ասենք թե case law, այս ձեր ասած, բայց մեզ մոտ չկա նման բան, չէ, մեր մոտ օրենքը օրենք է, նախադեպային որևէ բան չի կիրառում դատական, կարող ես սխալվում եմ, ասեք։ Այս դուք լսել եք վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումներ ձևակերպումը, իսկ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք վճռաբեկ դատարան, որը միատեսակ պրակտիկա է ապահովում, դրանով իսկ նախադեպային բնույթի որոշումներ կայացնում։ Մեզ մոտ իսկապես դուք ճիշտ եք ասում, նախկինում մեզ մոտ նախադեպային տրամաբանություն չի եղել օրենսդրության մեջ, բայց մեզ մոտ կա հիմա հստակ արձանագրված, որ ցանկացած դատական ակտ Իրանից ենթադրում է իրավակիրար պրակտիկայի աղբյուր, եւ ես դրա հետ ի դեպ շատ համաձայն եմ։ Մենք դասական իմաստով նախադեպային իրավունքի երկիր չենք, բայց մենք կիսանախադեպային բնույթ ունեցող երկիր ենք։ Ինչի այդ կրկին կարձանագրեմ, ես շատ համաձայն եմ, որովհետև ցանկացած օրենք ի վերջո պետք է մեկնաբանվի։ 300.1-րդ հոդվածը քրեական օրենսգրքի մեկնաբանվել է։ Մեկնաբանվել է եւ դիտարկվել է հետադարձ ուժի արգելքի սկզբունքի ներքո, եւ այդ case law-ն իրավակիրար պրակտիկան հստակ ձևակերպվել է։ Եվ դատախազներից ի դեպ ես սա կրկին եմ ուզում նշել, որովհետև թեև դատական նիստի ժառանգել էի նշել, դատախազներից մեկը, որ այդ case law-ի հեղինակներից մեկն էր, որը գտնում էր, որ 300.1-ը 300-ի համեմատությամբ հետադարձ ուժի արգելքի մեջ է գտնվում, ի դեպ դա արվել է ին կոնկրետո սկզբունքի կիսով չափ շրջանակներում, ապացույցների հետազոտում տեղի չեր ունեցել, այլ պարզապես կար դատաքննությունում գտնվող գործ 7 անձի մասով եւ կար նախաքննության փուլում գտնվող գործ Նիկոլ Փաշինյանի մասով։ Այդ դատախազներից մեկը, պարոն Թամրազյան, վերջերս ստացավ Մխիթար Գոշի մեդալ Հանրապետության նախագահի կողմից, վճռաբեկ դատարանի ներկայիս քրեական պալատի նախագահ Լիլիթ Թաթևոսյանը։ Լավ, հիմա Մխիթար Գոշին հիմա չվկայակոչենք այս հարցում։ Չենք վկայացնում, մեդալի փաստն եմ վկայացնում։ Այ այ Հիմա ես մեկ ուրիշ բան ասեմ, դուք ասացիք վերջում մի հատ կրկնեք, կներեք, էլի որ այդ վերջին մասը ինչի համար է մեդալ ստացել։ Հա, 7-ի գործը, չէ՞։
7 գործով, դատախազներից մեկն է, այո, բայց ով որ գտնում էր, որ հետադարձ ուժի հարց կա, շատ հետագայում դարձել է Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ և մի քանի օր առաջ էլ արժանացել Մխիթար Գոշի մեդալ։ Հիմա այդ 7-ի գործը, կարող ենք ասել, որ ժամանակին մենք այդ 7-ի գործը կոչվածը նախ և առաջ, ինչի պտի նման գործ լիներ մեկ։ Քաղաքական դրդապատճառներով, ասենք, բանտերում հայտնված մարդկանց վերաբերյալ գործերը երբևէ կարելի է ժողովրդավարական երկրում համարել նախադեպ։ Օրինակ, դուք իբրև փաստաբան նման բան թույլ կտաք, ընդհանրապես ձեր պրակտիկայում լինի։ Ոնց կարելի է ընդհանրապես ասեք կներեք հարցը։ 7-ի գործը, չէ՞, 7-ի գործը։ Ինչ է դա։ Այո։ Կարող եք ինձ ասել, ինչ է իրենից ներկայացնում 7-ի գործը։ 7-ի գործը իրենից ենթադրում է 300.1-ով մեղադրանքի քրեական գործ։ Այդտեղ ընդդիմությունը մեղադրվում է տապա, ուրեմն սահմանադրական կարգը տապալելու մեջ, այդպես է թե ոչ։ Մոտորապես նման մի բան է։ Բայց չէ՞ որ դուք ինչպես եք, սա ոչ ժողովրդավարական երկրում տեղի ունեցած դատավարությունը, որտեղ ընդդիմությունը, որը խաղաղ ցույցի էր դուրս եկել, դա արդեն փաստերով ապացուցված է։ Ոչ մի զենք, ոչ մի բան չի կիրառել, ոչ մի բան, եւ մեղադրվել է, ուրեմն, սահմանական կարգը տապալելու մեջ, եւ դա այդ գործը իբրև նախադեպ ընդունվի այս գործի համար, դա ինձ թվում է գոնե ես ոչ իրավաբանական առումով անընդունելի։ Սարարների լիարժեք խաղաղության վերաբերյալ կարծում եմ դուք նաեւ տեսանյութեր տեսել եք նրա մասին, որ կարծես թե մոլոտովի կոկտեյլներ, մեքենաների այրումներ, ես շատ լավ տեսել եմ ամեն ինչ, պարոն Վարդավանյան, ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում։ Ես ուզում իմ աչքերով լինել։ Կան դատարանի վճիռներ Հայաստանի Հանրապետության, որոնք չեն վերանայվել։ Այսինքն դուք տեսել եք, չէ՞, վերջին շրջանում դատախազությունը բազմաթիվ անգամներ դիմում է Վճռաբեկ դատարան, որ նոր Երևան եկած հանգամանքներով այդ գործերը վերանայվեն մարտի 1-ի հետ կապված, ի դեպ։ Բայց դրանց մասով չկա։ Հետևաբար ժողովրդավարական թե ոչ, կներեք, ես նման գնահատականների մեջ չեմ մտնի, բայց ես հստակ կասեմ, բացարձակ ամբողջական խաղաղ ցուցարարներ կատեգորիա չկա, պարոն Թամրասյան, կա հստակ մեքենաների այրումներ, ես եղել եմ լրագրող, եղել եմ լրատվամիջոցի ղեկավար եւ տեսել եմ ամեն ինչ։ Դուք բավականին կարևոր արձանագրումներ արեցիք, երկուսն էլ եղել է, եւ եղել է խաղաղ ցուցարար, եւ եղել է ոչ խաղաղ ցուցարար, սա մեկ, եւ երկրորդը, պարոն Թամրասյան, նույն 7-ի գործի վերաբերյալ հետադարձ ուժի կիրառումը, դա խրախուսվել է էստեյության նաև ԵԽԽՎ-ի կողմից որպես իրավունքի ճշգրիտ կիրառում։ Դա ընդունվել է Հայաստանի դատական համակարգի կողմից եւ երբեւե չի բողոքարկվել մտնելով օրինական ուժի մեջ եւ դատարանով նախատեսել։ Պարոն Վարդեւան, 7-ի գործը տեղի է ունեցել իրավական, ոչ թե քաղաքական։ 7-ի գործը, եթե չլինեին միջազգային ճնշումներ, այդ 7-ի գործը չէր լինի։ Նրանց ճնշման տակ է այդ դատ կազմակերպել եւ այդ մարդկանց ի վերջո ազատ արձակել։ Այդ ճիշտ ասած, պարոն Ամրազյան, գիտեմ իրավական փաստաթղթերը, ես գիտեմ Թոմաս Համերբերգի եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դիմումի հիման վրա Վենետիկի անձնաժողովի կարծիքը, որով 300-րդ հոդվածը դիտարկվել է ոչ որոշակի ըստ էության հակասահմանադրական հոդված։ Այնտեղ ոչ թե գրվել է, որ դրանք քաղաքական հետապնդում են, այլ հստակ գրվել է, որ նորմը, որով մեղադրանքը առաջադրվել է, անորոշ է, անորոշ։ Այն ինչը, որ իդեպ, հիմա մենք էլ ենք պնդում հստակ, որովհետև իսկապես 300-րդ հոդվածը, այնուհետև 300.1-րդ հոդվածը, դա անորոշ հակասահմանադրական նորմեր են։ Իդեպ ազգային ժողովի նիստերի սղագրություններից թե Դավիթ Հարությունյանի, թե Զարոյի Փոստանջանի, թե Արծիկ Մինասյանի, բոլորի խոսքը նրա մասին է, որ եւ 300-րդ հոդվածը, եւ առաջարկվող 300.1-րդ հոդվածը որոշակիության խնդիր ունեն։ Ու այս պարագայում 7-ի գործը իրենից ենթադրում է իրավական նախադեպի տեսանկյունից շատ ավելի բարձր արժեք, որովհետեւ դա իրենից ենթադրում է ազգային ժողով, դատախազություն, դատարաններ, կոնսենսուսի իրացում։ Սա հաշվի առեք իրավական առումով մեծ արժեք ներկայացնող է։ Մենք հիմա, ես պարոն Վարդևանյան, ես հիմա այս գործից դուրս խոսենք, խնդիրը ոչ միայն ասենք մարտի 1-ի գործն է, այլ նաև մյուս գործերն են։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ
ժամանակին երբ մենք խնդիրներ ունեինք իրավական համակարգի հետ, ժողովուրդը մեծ անվստահություններ դատարանների նկատմամբ, մենք չենք կարող այդ դատական ակտերը գործերը, երբ գործեր են կարվել հարյուրավոր մարդկանց վրա, եւ այդ գործերը մենք վկայաբերենք իբրև ուրեմն նախադեպ։ Դա անհնար է, դա չի կարելի նման բան անել։ Բայց վեթինգի ամբողջ իմաստը ո՞րն է։ Մարդիկ ուզում են, ասենք, ազատվել այն դատավորներից, որոնք կամայական որոշումներ են կայացրել, ասենք։ Իսկ օրինակ այդ դատավորների շարքում Արմեն Դանիելյանը կա, պարոն Թամրազյան կա, օրինակ։ Ես չգիտեմ, ինձ մի հարցրեք, հա Մարտիրոս։ Ես տեսականորեն եմ ասում։ Օրինակ դատավոր մնացական Մարտիրոսյանը կա այդ շարքում։ Գուցե կա, ես չգիտեմ, տեղյակ չեմ։ Որովհետև իդե վերջինս մի շարք կալանավորման որոշումներ է մշտապես կայացնում։ Նաև 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանին կալանավորելու որոշումը մնացական Մարտիրոսյան ներկայացրել, ով նաև ժամանակին հենց Նիկոլ Փաշինյանի մեղադրական դատավճիռ ներկայացրել, որը վերակնիչ քրեական դատարանում Սերժիկ Ավետիսյանի նախագահությամբ մասնակի բեկանվել էր։ Ես դեմ չեմ դրա։ Նույն Արմեն Դանիելյանի վերաբերյալ ժամանակին Վահե Գրիգորյանն էր գնահատական տալի, բայց հիմա ես առնվազն քննադատություն Արմեն Դանիելյանի ասեին չեմ լսում ձեզանից։ Ինչու՞, եթե արել է, ես քննադատում եմ, ինչ ասեմ։ Այն փոթեց ընդիրը դրանում է, որ կարծես թե իմ մոտ տպավորություն է առաջանում, որ օրինակ Աննա Դանիբեկյանին ինչպես չքննադատել, որ 2 ամիս համաճարակի պայմաններում դատական միշտ չի անում։ Արդյոք սա այն դատավորի կերպարն է, որը մենք պատկերացնում ենք։ Ես իրավունք ունեմ որևէ մեկին քննադատեմ, այդ թվում նաև ձեզ, ոչ մեկին։ Միշտ դատական ակտերը, օրինակ հետադարձ ուժի 5-7-ի գործի քրեական հետապնդման դադարեցումը, հենց դրանք նախադեպ է։ Եթե դա դեր լիներ սխալ դատական ակտ, այսինքն չպետք է դադարեցվեր քրեական հետապնդումը, ես ձեր հետ կհամաձայնվեի, որտեվ այո, 7-ի գործով եթե քրեական հետապնդումը չդադարեցվեր նման անորոշ նորմի պայմաններում, ես ձեր հետ կհամաձայնվեի եւ դա կդիտարկեի հենց խայտառակ դատական ակտ, որը իրավական նախադեպի հետ աղերս չի կարող ունենալ։ Բայց այս դեպքում մենք ունենք 7-ի գործով քրեական հետապնդման դադարեցում շատ ճիշտ հիմնավորմամբ, այնպիսի հիմնավորմամբ, որը ուղղակիորեն վերաբերել է նաեւ Ռոբերտ Քոչյանին, բայց դա չի արել։ Այո, շատ շնորհակալ եմ ձեզնից, պարոն Վարդևանյան, դուք հիմա այսպես դատական գործընթացը մրցակցություն է փաստաբանների եւ մեղադրող կողմի միջեւ, այնպես որ դուք ձեր աշխատանքն եք կատարում, ես դա լրիվ պրոֆեսիոնալ ձևով, որովե խնդիր չկա։ Ես պարզապես, քանի որ ինքս ականատես եմ եղել այդ իրադարձությունների, ես իբրև լրագրող կարող էի այդ բաները ասել, որ այդ 7-ի գործի մասին կարող էի ասել իմ կարծիքով։ Ես դրա իրավական կոմպոնենտն եմ դիտարկում, պարոն Թամրազյան, ամեն դեպքում դուք շատ ավելի լայն սպեկտրով եք փորձում դիտարկել հարցերին, ես նայում եմ դրա իրավական կողմը ու դրա իրավական հետևանքը, ու որպես իրավաբան դրանում պնդում եմ։ Լավ, պարոն Վարդևան, եւ վերջին հարցը, հիմա ձեր պաշտպանյալը գտնվում է Իզմիրյան կենտրոնում, ինչպես է, ինչ վիճակում է, որևէ տեղեկություն կա։ Կարող եմ այն ասել, որ ամեն դեպքում հերթական վիրահատություններ տեղի ունեցել Ռոբերտ Քոչյանի դեպքում, եւ դա հստակ կարող եմ ասել, նաեւ բժիշկների կողմից արձանագրված հանգամանք, որպես այս վիրահատության, այս բժշկական միջամտության կարիքը չէր լինելու, եթե Ռոբերտ Քոչյանը լիներ ազատության մեջ։ Եվ կարելի ասել, ես սա հստակ եմ ուզում նշել, որ այս վիրահատության եւ առողջական խնդիրների ողջ պատասխանատվությունը դա ընկած է Հայաստանի Հանրապետության վրա այնքանով, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը իդեմս դատավոր Դանիբեկյանի կամ Դանիելյանի կամ մյուսների, ովքեր օրինակ 2 ամիս դատական նիստեր չեն անում, ինչ-ինչ պատճառներից ելնելով, մեր միջնորդությունը չեն մակագրում այլ դատավորի, առողջական խնդիրների բացասական ցանկացած հետևանքի ուղղակի պատասխանատուն հենց իրենք են։ Սա իդեպ ասում եմ ոչ թե որպես, կարելի ասել, մարդկային գնահատական, այլ իրավական գնահատական, հենց եվրոպական դատանի նախադեպերից ելնելով, քանի որ պետությունը ունի պոզիտիվ պարտականություն կալանավորված կամ այլ կարգավիճակում գտնվող անձի առողջական վիճակի չվատթարացման համար։ Անձը եթե կանանավորված է, պետությունը պետք է անի ամեն ինչ, որ իր առողջական վիճակը հանկարծ չվատթարանա։ Իսկ եթե վատթարանում է, պետք է այնքան կամք ու ուժ ունենա իր մեջ, որ վերանայի կանանավորը։ Հիմա հաջորդ քայլը ո՞րն է ձեր, պարոն Վարդևանյան, ի՞նչ եք անելու հիմա։ Ինչպես։ Հաջորդ ձեր քայլը, ձեր թիմը ի՞նչ եք անելու։
մենք հետևողական ենք լինելու իրավունքների պաշտպանության համար։ Մենք ի վերջո այս ապօրինությունները, որոնք տեղի ունենում, այդ թվում կալանավորման մասով, ես վստահ եմ, որ մենք հասնելու ենք մեր արդյունքին, որովհետև չի կարող նման երևույթ լինել, չի կարող 18 ամիս գրեթե կալանավորում լինել մի գործով, որտեղ կալանավորումը հիմնավորող մի հատ փաստական տվյալ չկա, մի հատ, որով կհիմնավորվի։ Դուք գիտեք, որ Դանի Բեկյան Աննայի ընկալմամբ այն նոր հանգամանքը, որին ինքը նախկինում անդրադարձ չէր կատարել կալանավորումը հիմնավորելու համար, գիտեք ինչն է, Դանի Բեկյան Աննան գրել է, որ Ռոբերտ Քոչարյանը նախագահ է եղել, այսինքն ինքը 2019 թվականի սեպտեմբերին չգիտեր, որ նախագահ է եղել, այլ ասում էր, դե գիտեք, գրավը չեմ կարող կիրառել, որտեղ օրենքի խնդիր կա, հետո ասում էր, օրենքի խնդիրը գրեթե չկա, բայց մի քիչ կա, դրա համար չեմ կիրառում, հիմա օրենքի խնդիրն էլ ազգային ժողովի արդարադրության նախարարության նախաձեռնությամբ լուծվեց, բայց ամեն դեպքում հիմա էլ մի հատ նոր հանգամանք է, կարելի ասել, այսպես մի քիչ մարդկային ասեմ, հնարում է, տենց չի կարելի, սա իրավական գործընթացի աղերս չունի։ Լավ, պարոն Վարդևանյան, ձեզ հաջողություն, շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Բոլորիս, պարոն Թամրազյան, շնորհակալ եմ, բոլորիս առողջություն։